Շամշենկետքոմի տեղեկություններով քիչ առաջ ողբերգական դեպք է տեղի ունեցել Լոռու մարզում։ Ժամը 16:40-ի սահմաններում արտակարգ իրավիճակների նախարարության փրկարար ծառայության 911 ճգնաժամային կառավարման կենտրոնը ահազանգ է ստացվել, որ դեպետ կետը քաղաքացի է ընկել։ Ինչպես հայտնում է ֆոտոլրագրող Գագիկ Շամշյանը, Ալավերդի քաղաքի Սանա 5 այարանի հարակից դեպետ կետից քաղաքացիները փրկարարներն ու Լոռու պարեկները դեպետ կետից անգիտակից վիճակում դուրս են բերել երիտասարդ աղջիկը, ով շտապօգնության ավտոմեքենայով տեղափոխվել է Ալավերդու բժշկական կենտրոն, որտեղից կարճ ժամանակ անց ոստիկանության Թումանյանի բաժին ահազանգ է ստացվել, որ նա գիտակցության չգալով մահացել է։ Շամշյանի տեղեկություններով մահացածը շանթ հեռուստաընկերությամբ հեռարձակվող Ճամպրու կսույես հաղորդման վարող Արմինե Ճաղարյանն էր։ Նույն աղբյուրի փոխանցման հաղորդավարուհին իր գործընկերների հետ լաստանավի վրա նկարահանումներ կատարելիս է եղել։